Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ թոշակները ընդամենը մինչև 10 հազար դրամով են բարձրացնում։ Այդ սխալ է, որ տենց է։ Թոշակները գոնե մինիմում պետք է 80 հազար բան անի։ Սա ի՞նչ է։ Չէ, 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 չէ։ Չէ, ոնց կարա դա արդար լինի, չի կարա արդար լինի։ Ժողովուրդը ծայրահեղ վիճակի մեջ, իսկ իրանք ամեկը 7 միլիոն, 4 միլիոն, 5 միլիոն, այդ ամեն ինչից տեղյակ եմ, կարդում եմ, լսում եմ։ Չէ, դա արդար չի, դա ճիշտ չի, սխալ է։ Բա մնացած ժողովրդի մասին ով պիտի մտածի։ Բայց կարար այդ գումարը թող թոշակառուների համար ներս չդներ, թող մանկատներին, ինվալիդ մարդկանց, ոնց ասեմ, այդ կարգի մարդկանց վրա քիչ-քիչ։ Իհարկե չէ։ Պետության մա ծախսեր կամ էլ սոցիալական ինչ-որ մի բանի մա։ Չէ, շատ აფერեցություն արել։ Ես չեմ սիրում դրան։ Զոհերի գլուխն է կերավ ջահելների։ Նրան ինչ ընտրեց։ Չէ, մի քիչ դա լավ չի։ Ինչ։ Ճիշտ չի։ Ինչու ճիշտ չի, ինչ պիտի անել։ Որովհետև բան որ նու նախարարը նույն մարդիկ են, նույն ապրելակերպն են, ուտեմ, խմեմ, ապրեմ, շնչեմ, թոռներ ունեն, երեխեք ունեն, բոլորը հավասար մարդիկ են։ Մի քիչ պիտի հավասարություն լինի, կներեք ինձ։ Այդ սխալ է էլի, որ շատ պարգևավճար են տվել իրանց։ Թե նախարարներն ինչ են անում, էլի սաղ օրը նստած, պարապ։ Քան թե ժողովրդին մի քիչ նայեն։ Բացարձակ։ Այսօր թոշակառուն, եթե բարձրացնում է պարգևավճարները, 100 հազար դրամից պակաս թոշակ չի ստանալու, եթե իրանք այդքան բարձրացնում են պարգևավճարները։ Դե հիմա էլ ենք ասում, նրանք սոված են մնում, որ այդքան պարգևավճարն։ Դե մի անում են, որ լավ վերաբերվեն, լավ աշխատեն, բայց քանի շատ են ունենում, այդքան հետ են գնում։ Նրանք գլխի գործ են անում։ Հասարակ մեզ նման հավաքարարներ չեն։ Ինչ անենք։ Այդ պարգևատրում չի են իրանք էլ այն վաղ ասում են նրանք են գողամ, իրանք է բաց աշկարա գրում են վերունը, всё։ Դա ճիշտ բան չի։ Թոշակառուն 26 հազար դրամ ստանա, նա էլ համ իր աշխատավարձն ստանա, համ պարգևավճարը որ։ Գիտես ինչ են արել, կոռուպցիան։ Գեղեցկացրել են, պարգևավճար են սարքել։ Էլ կոռուպցիան մի քիչ կոպիտ էր, չէ՞, որ ասում էին։ Հիմի պարգևավճար են սարքել, իրանց համար բաժանում են։ Դա ճիշտ չի, իրոք որ ճիշտ չի։ Պետք է հանվի։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, իհարկե ոչ։ Չկա, գումար չկա, թանկացնում եւ այլն եւ այլն։ Իհարկե ոչ։ Չեմ կարող ասեմ ոչ մի բան։ Թող այն մյուս տեղերը բարձրացնի, դե խեղճ բժշկուհիներին ասում է իջացրել, տո ես իմ ինչեր ամ, չգիտեմ։ Շատ անարդար է։ Այնքան բաց տեղեր ունենք, հա։ Այնքան դե 10 հազարը, օй Աստված ջան։ Էլի մի ցավի ոտք կոտրում, այլ ոնց որ ասաց աղջիկ ջան։ Գոնե մեր մինիմումը գոնե մինչև 100 հազար հասցներ էլի մինիմումը, գոնե, գոնե արդեն մի քիչ ջոլա կգնայինք։ Մի քիչ ջոլա կգնայինք։ Էս 10 հազարը ինչ անես։ Հե, հեսա նոր 5 հազար ծախսել եմ, ոչինչ չեմ առել։ Հիմնականում, այսպես ասած։ Դա ձեռարնելու նման մի բան է, տենց ասեմ։ Թեկուզ կոպիտ են, չէ՞ էլի։ Դե նրանց այնքան պարգևատրել է, որ հոգնել եք լսել։ Նա ճիշտ նախարարի բան, նրանք էլ բարձր հաշտավարձ ստանում են, էլի ինչ պարտադրա տենց, երբ որ այնքան մարդիկ կան, որոնք ոչ տուն ունեն, ոչ շատ բան կա, էլի, որ նման տեղեր, նման տեղեր, որտեղ դրա կարիք շատ զգացում, այնքան զգացում բաներ կան, որ մարդիկ ոչ տուն ունեն, ոչ տեղ են, չեմ ասում անպայման ղարաբաղցիներ, հայաստանցի էլ կան, որոնք շատ վատ պայմաններ են ապրում։ Չէ, դա ճիշտ չի։ Բոլորս է գիտենք ու պետք էլ չի։ Դա ստորություն է, դա շատ կեղտոտ գործ է անում Նիկոլը։ Ես այդ մի բանով իրան ատում եմ։ Ինչ որ դու մի տեղ քիչ փող են ստանում, քիչ աշխատավարձ են ստանում, մի բան էլ մեծ գումարներով դու պարգևավճար ես տալիս։ Չես բան կլինի։